հումանիստ։ Ես չգիտեմ, ամենաների շարքը։ Ես չեմ ուզում ձեզ կրկին հուզել, որովհետև վաղ վիճակվեց մեզ լինել վերջինը, ու իրավիճակից ելնելով լինել վերջինը, դուք այս ընթացքում շատ հուզվեցիք։ Ես չեմ ուզում, որ դուք այսօր հուզվեք։ Ես ուզում եմ ուղղակի դուք իմանաք, որ մենք ձեզ շատ սիրում ենք և սիրելու ենք։ Դուք արել եք ամեն ինչ, թե մեր քաղաքի համար, թե մեր նախադպրոցական ոլորտի համար, ամեն վայրկյան և միշտ հասանելի եք եղել մեզ։ Շնորհակալություն եմ ուղղակի հայտնում։ Չեմ ուզում, որ այսօր դուք հուզվեք։ Իսկ այժմ ես կցանկանամ խոսքը տալ տիկին Գասպարյանին, որը նաև կհանձնի, ով նաև կհանձնի նվերները։ Տիկին Հակոբյան ջան, հետո դուք խոսեք։ Այո։ Շատ շնորհակալ եմ, հարգելի ծնողներ, Շուշանից Երի անձնակազմ, Երի փոքրիկներ, շնորհավորում եմ ձեզ այդ նշանակալից օրվա կապակցությամբ, մաղթում եմ, որ միշտ այսքան սեր, այսքան ջերմություն, այսքան բարություն տիրի ձեր կյանքում, թող ձեր երեխաները չեն կարող անխոչընդոտ ճանապարհներով, միշտ հարթ ճանապարհներով ընթանալ, բայց թող միշտ կարողանան իմաստությամբ, բարությամբ ու սիրով հաղթահարել այն խոչընդոտները, որ կհանդիպեն նրանց ճանապարհին։ Ձեզ մնում է միայն նրանց օգնել, աջակցել, թև ու թիկունք լինել, որպեսզի նրանք կարողանան կայացնել իրենց կյանքի այդ դժվար և իմաստուն որոշումները։